Քաղաք հավաքին իրավ միջամտելու անհրաժեշտություն չունեն։ Իրավունք չունեն, ոչ թե անհրաժեշտություն։ Թող գնան կարդան օրենքը։ Այսօր այստեղ ով որ կանգնած է, ես առանձին անձանց հանդեպ հարգանք ունեմ, բայց մենք թե անձանց հարգանքի խնդիր չի։ Այստեղ երևութաբանությամբ ենք մենք զբաղված։ Այս ով որ այստեղ կանգնած է, հիմա խախտում է ոստիկանության զորքերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքը, իսկ Հայաստանի քրեական օրենսգրքի 441 հոդվածը ուղղակի պատասխանատվություն է նախատեսում կարգավիճակը իր շահերին հակառակ, պետական շահերին հակառակ, ծառայության շահերին հակառակ օգտագործելու համար։ Որն է այդ գործառույթը։ Այստեղ հասարակական կարգի խախտ։ Երոպե։ Այստեղ հասարակական ձեր առաքելությունը ոստիկան կարող թողեք, կարող թողեք խոսել։ Ես էլ եմ խոսում, դուք դուք խոսացեք, ես կավարտեմ։ Ես խոսացի ու ես գնում եմ դուքներ այդ առաքելությունը։ Ախիք գնում, դես պասել։ Հակադարձեք ձեր ասածը։ Դուք չեք հակադարձել, դուք ընդհանրապես ընդդիմա խոսել եք։ Չէ, մտեք, մայրեք, մտեք բանավեճի մեջ։ Ուրիշ ֆորմատով չմտեք, բայց հրապարակ։ Ուրիշ ֆորմատով նա փողոցի բազարը։ Հա։ Ես չի պետք գամ ձեզ մոտ, դուք եկեք ինձ մոտ։ Ես ցանկություն չեմ այդտեղ ձերդ խոսելու։ Լավ եմ անում։ Ես քաղաքացի եմ, որ ոստիկանության զորքերը ապօրինի գործողություն։ Այո, ապօրինի է։ Ես հոդվածը լացի կետն եմ։ Գնացեք նայեք։ Գնացեք նայեք։ Դուք գնացեք օրենքը նայեք, որ իրավունք ունեցեք իմ հետ բանավիճելու։ Դուք շատ փոքր բանավիճը գնահատականը արդեն տվել եմ գնահատականը դուք ձեր համար տվեք գնահատականը ազնականի բան չկա երկար ջան ինչի է փախտում փոսակցությունը ով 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 պետրոսյան ձեզ լավինում եմ իմ աշխատասինը կեն թեմայի շուրջ խոսեք ինձ եղավ շնորհակալ ես շշերը